իշխանությունների հակաեկեղեցական արշավը գնում է առաջ նորանոր աննախադեպ գործողություններով։ Ցավով ենք հիշատակում և հիշում այստեղ տեղի ունեցածներից այն նախընթաց չունեցող գործողությունները, որ տեղի ունեցան ընդամենը օր առաջ Մայր Աթոռում։ Իսկ դրանից առաջ ապօրինաբար և անիրավի ձերբակալվեցին մեր եղբայրները Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը, Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը և եկեղեցու թիկունքին և պաշտպանության կանգնած ազգիս մեծ բարերար տիար Սամվել Կարապետյանը։ Այսօր եկեղեցու պաշտպանությունը կարծես թե մեր երկրում դարձել է հանցագործություն։ Մեր ազգային ինքնության պաշտպանությունը մեղավորություն։ Սիրելիներս, այս պահին Տեր ողորմեայի աղոթքի ընթացքում հրավիրում ենք բոլորիդ միասին ձեր առանձնական թախանձագին հայցը և ձեր աղոթական խնդրանքն առաքել առ Տեր մեր եղբայրների ազատության համար, մեր եկեղեցու զորության համար, արդարության համար և մեր աղոթքով խնդրենք Տիրոջից, որ տա կամք և զորություն մեր ապօրինի ազատազրկված եղբայրներին, որպեսզի կարողանան դիմակայել և այս փորձությունը և արդարությամբ դուրս գալ չարի դավադրանքներից։ Թող Տերը անսա բոլորիս աղոթքները և մեր հայցն ու աղոթքը լսելի լինի նրան։